մեր հանդեսը նվիրված Աշնանը, հայտարարում են բացված։ Երեխաներ, գրություն եմ տեսնում, ուղված է ձեզ։ Սիրելի երեխաներ, ինձ փախցրել է անգույն կախարդը, վերցրել է իմ բոլոր գույները, ու ինձ թաքցրել, ինձ օգնել կարող եք միայն դուք, եթե գործեք համարձակ, համերաշխ և հայտնվեք հերաշխների աշխարհում։ Սպասում եմ ձեզ ու հավատում։ Դե ինչ երեխաներ, օգնենք Աշնանը, կրկնենք։
Չեք ուզում դառնալ անգույն։ Ուզեք, թե չուզեք, պետք է ինձ ենթարկվեք, քանի դարի ոչ մի պայծառույն չի կպել, իմ կախարդականույը անսահման է։ Դուք սպասեք, ես գնալ եմ կախարդական դույլը անգույն ներկող բերեմ, ձեզ ներկեմ, մի լավ կուրախանամ, Մարի երեխան։ Երեխան չի կարելի ասում, եկի կարնեմ գոքանը, մի Ամեն ինչ մեզ օգնի, անգույն չան կախարդը, վերցնել է աշնան ոչ։
Տատիկ, դե պատուշը դի խաջի բասոյ պադարոգ բրոդի ոշի պաբիլիեր սմերըմ ստանի, դա պվելա նիրոս պայշ. Լիստապան, լիստապան, իսի ժոտը, նիկյան, я букетик соберу, маме, папе подарю. О, какие красивые! О, какие красивые стихи! Я даю сыну сам, осталось в лесу. Մենք ձեր ասում ձեզ համար կերկենք և կպարենք ոտանալ
Դաստում բերկահավաք է, շուկան լիու առատ է։ Thank you.
Ինչ շատ լավ է ձեզ հետ, բայց ժամանակն է գնալու, ինձ սպասում են որ ձերը։ Ասում սպասել վերագնացքով քեզ ժամանակ, որ այդ տարի նույն ուրախությամբ քեզ դիմավորենք։ Դե երեխաներ, եկեք ուրախ գնացքով, ուրախ պարով ճանապարհենք աշնա, ինչպես ասաց Ադոնը։ Լևոն գնա Գևորգի մոտ։ Շատ շնորհակալ եմ ձեզ։
Շնորհակալ եմ ձեր աշխատանքով մեր երեխաների շնորհիվ միջոցով մեզ ուրախացնելու համար։ Ցանկանում եմ, որ միշտ լինեք առողջ, անսահման երջանիկ, իհարկե անսահման համբերություն ձեզ, մեր բալիկներին այսպես գեղեցիկ դասիրակելու համար։ Շատ շնորհակալ եմ ձեզ ընկերքիներին։ Շատ հաճելի էր։ Այս նկարի երբ որ նայում եք, ամեն ինչ արդեն ասված է մանկապարտեզի մասին, մանկապարտեզի տնօրինության մասին։ Շատ հաճելի է, ինչպես մեր ընկերուհին ասաց, երբ որ երեխաները մեծ հաճույքով գալիս են մանկապարտեզ։ Դա ամեն ինչ է։ Երբ որ դու երեկոյան գալիս ես երեխային տանելու մանկապարտեզից, ինքը չի ուզում հեռանալ։ Դա իհարկե շնորհակալություն կարելի է հայտնել մանկապարտեզի տնօրինությանը, ուղղակի քնարիկին, բոլորին օգնել անուններով չենք իմանում, որոնք աշխատում են երեխաների հետ։ Եվ ինչպես աշունը այսպես գեղեցիկ պտուղներ բերեց, այսօր էլ այս ձեր աշխատանքի պտուղներն են։ Եվ երևում է, թե ինչպես ընկեր քնարիկ այնպես յուրաքանչյուր երեխայի հետ ապրում է, թե ինչպես են երեխաները ներկայացնում։ Կրկին և կրկին շնորհակալություն։ Ամենայն բարի, ձեր մանկապարտեզին ցանկանանք հաջողություններ, միշտ այդպես առաջ քայլի, միշտ ծնողները հպարտանան իրենց երեխաներով, որ այդպես մանկապարտեզ են։ Հաջողություն ձեզ, ձեր բոլորի ծնորենի ծառայությանը։ Thank you.
ամենադառն եմ ախտում։ Իմ հակապարտեզի բարիքներին եւ աշխարի բոլոր բարիքներին թող լավ մարդիկ մեծանան, մի ձեր կատուրը բարձր պահեն ու քեզ մի ուրախանաք երեսին։ Լավ մնաք։ Ես հայտարարում եմ։